Այսօր լրացավ Սպիտակի երկրաշարժի 33-րդ տարելիցը։ Այսօրը հիշեցնում է այն մասին, որ յուրաքանչյուր արավիրքից հետո հնարավոր է ոտքի կանգնել, հնարավոր է, եթե միմյանց ձեռք ենք մեկնում։ Հնարավոր է, եթե բոլորիս քայլերն ուղղված են մեկ նպատակի, այն է միասնական ու հզոր հայրենիք ունենալուն։ Վերջին մեկ տարվա ընթացքում Ադրբեջանի սանձազերծած սադրիչ գործողություններին պարբերաբար հաջորդում են մեր ընդդիմադիր գործընկերների մեղադրանքներն ու վիրավորանքները, հայտարարությունները և ակնարկները պետական դավաճանության, հողերի վաճարքի, կապիտուլացիայի վերաբերյալ, առաջնային դարձնելով ոչ թե երկրի առջև ծառացած կարևորագույն խնդիրները, այլ քաղաքական հայացքներն ու իշխանատենչ նկրտումները։ Բոլորս էլ գիտակցում ենք, թե այդ ամենն ինչին է ուղված և ինչ նպատակով է կատարվում, բայց հարգելի ընդդիմություն, նման գործելաոճը միայն պարակտում է ու ապակայունացնում երկրի հիմքերը, կամ միգուցե հենց դա է ձեր նպատակը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից բազմիցս, թե այս ամբիոնից, թե այլ հարթակներում, հնչեցվել են համագործակցելու և կառուցողական քաղաքականություն վարելու կոչեր, որոնք այդպես էլ պատշաճ արձագանք չեն ստացել։ Հավատացնում եմ, որ մեր խմբակցության յուրաքանչյուր պատգամավոր պատրաստակամ է անտեսելու բոլոր տարաձայնություններն ու ատելության կոչերը, համագործակցելով և մեր երկրի համար այս դժվար իրավիճակում գործելով բացառապես իշա Հայաստանի Հանրապետության, քանզի հենց դրա համար է Հայաստանի Հանրապետության քաղաքացին տվել մեզ մանդատներ և գործուղել ազգային ժողով, իսկ մեր օրերում վերջին տարիներին որոշում կայացնողը բացառապես ժողովուրդն է։ Ժողովրդի քվեն որոշիչ էր նաև դեկտեմբերի 5-ին Հայաստանի Հանրապետության 36 խոշորացված համայնքներում անցկացված դիմընտրություններում, երբ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ևս մեկ անգամ ապացուցեց, որ տարիներ շարունակ ընտրությունների կեղծված արդյունքները եղել են ոչ թե նախընտրելի, այլ պարտադրված տարբերակ, որն էլ աղավաղել է ժողովրդավարության մասին բոլոր պատկերացումները և հավատը արդարության հանդեպ։ Այժմ ժողովրդավարությունն արմատներ է գցում մեր երկրում, մի հանգամանք, որ ուժեղ պետություն ունենալու երաշխիքն է։ 36 համայնքների բացարձակ մեծամասնությունում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն առաջատար է։ Լինելով Շիրակի մարզից, ցանկանում եմ փաստել, որ մարզի բոլոր 4 համայնքներում քվեներով առաջատարն ենք։ Հարգելի ընդդիմադիր գործիչներ, դուք պարտվել եք և պարտվել եք առաջին հերթին ժողովրդին ու ժողովրդավարությանը։ Ամփոփելով ելույթս, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել իրենց աջակցությունը և վստահության քվեն քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը հայտնած բոլոր քաղաքացիներին, և այս ամբիոնից ևս մեկ անգամ ուզում եմ կրկնել, որ ձեր վստահության քվեն ստացած համայնքապետերն աշխատելու են ազնիվ մղումներով և իշա համայնքների զարգացման։ Շնորհակալ եմ։